Ողջույն։ Փետրվարի 10-ն, ժամը 3-ն, Գյուրջան փողոց, 3-րդ Նորքի զանգված։ Հիմա կոչվում է Նոր Նորք, այդ զանգված խոսքը հանել են։ Ես Գրիգոր Լուսավորիչը սենց վերանորոգման աշխատանքներ են անում։ Չգիտեմ, տերը փոխվել է, չի փոխվել։ Արայիկը կամ ինասան չէ, ոնց որ չկա։ Ես ճակատնել են, ոնց որ թե ինչ-որ բաներ փոխելու, թե ուղակի ներկելու են։ Կտենանք մի խոսքով։ Ասեցի ցույց տամ, հետո չասեք, բա ես ոնց փոխվեց, չիմացանք։ Անայտը, ի տարբերություն ինձանից, լուրջ գործով զբաղված, առևտուր է անում Նոր Զովքում, շաբաթվա։ Լուլու ջան, ես սառը հիշում ես, ում էինք նմանացնում, ինչ էինք անում, լրիվ փոխվել է։ Մի քիչ ոնց որ աղջիկ էլ չէ, հետևի պոչը տնգած դեպի վերև։ Այս փողոցի անունը չեմ հիշում։ Ու այս ուղությամբ է Նոր Զովքը։ Ասիրեք աստիճանացիս տալի։ Նենց որ կենտրոնում 15 կլնի հաստատ։ Սենց երկինք հա, մի հատ Շամյան դպրոցի մոտ գործ ունենք, նենց որ հաստատ կլնենք այսօր այնտեղ, մնացածը լավ չեմ պատկերացնում։ Այսքանը ստեղի մասին։ Հոխանակ մեր նայողներին ողջուն ես անայդ, փողոցի մարդկանց։ Չէ, ես մերոնց ողջունեցի, ուղակի ամնկավ պատուանը բացեցիր։ Հոցե վրացական կինայից էլ նեին, չէ։ Վրացույլ նման էր այդ մեկը նստացը։ Գորյունի փողոց։ Ես էլ ինչն էր անայդ։ Ձորը դա չէ, չէ՞։ Զառը չանդրակացարան։ Առաջնա պետք է նայ կարևորը։ Իսկ հիմա չէ, ձորը դա։ Չէ։ Ձորը դա։ Ձորը դա։ Ընդը գրած է։ Ինչ ես ասում։ Ասում եմ, այդքան նկարել ենք ու էլի չենք հիշում։ Հա։ Դե մանկության բաներն է լավ հիշում, երիտասարդ։ Հիմա այն ինչ որ դու տեսել ես։ Հիշողություն ունենայինք։ Երիտասարդ ու մանկության ժամանակ։ Անգլերեն կսովորենք։ Տերյան փողոց։ Դե երիտասարդ ժամանակ անգլերեն ես գիտեի կոնկրետ։ Հա, դու շատ լավ ես խոսում։ Բայց լավ մոռացա, 99% մոռացա։ Ուրեմն հեծանիվի նման չի լեզուն, հա։ Չէ, դե լեզուն անպայման պետք է խոսել, առանց խոսելու մոռացվում է։ Հասանք Մաշտոց փողոցը, հեսա թեքվում ենք։ Ոնչի կանոցը։ Աջ կողմից իմ սիրած խանութը, գրախանութը։ Այո, մեջտեղն էլ իմ չսիրած խցանումը։ Անայտ ասում ես Կազիրյոկը այն օրը չկար, որ անցնում էինք։ Տերես խոսքերի տան այդ։ Այդքան էլ չէ, վախեցա։ Ուզում եմ, բայց Սարյանով գնանք անայդ, որտև այդ Շահումյան դպրոցի մոտ լրիվ անհույս է կանգնելը։ Դե գնանք։ Ինչ ասեցիր։ Համաձայն 6-ի։ Այդ լավ է։ Ոսկովյանի հետ խաչմերուկում ենք, այս փաստաթուղթը։
ենք Մաշտոցի վրա ենք, այնտեղ Ֆրանսիայի հրապարակն է, օպերան, գնացինք։ Ես էլ Բաղրամյանի հետ խաչմերուկը, այսենց։ Ես խանութը սիրուն են ձևակերպել, ինձ լավ է նայվում, չէ, Արմեն։ Շատ։ Այդ չհաշված այդ գները, որ դրել են։ Որ թանգեն, թե դգերով։ Չէ, գեղեցիկ չի։ Այդ գրատախտակի վրա։ Այնտեղ գնացին, բայց մեր լույսը չի տալի էլը։ Բոլորս սպասողական վիճակ, ահա, մենք գնացինք։ Մեր գործը կպավ։ Թեքվենք Թումանյան, էլի անետ։ Հա։ Ես Մոսկվա պլազա, որը պլազա տենց էլ չդարավ։ Չէ, անայդ ես Թումանյանն է, մի բան չի։ Արի թեքվենք ես Գորուն։ Չէ, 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 այդեղ թեքվենք, այդեղ լրիվ կլրվենք։ Այս ինչ ասես, այդեղ կան է, ճանկի միկերպարա։ Փորձը ինչ ասում։ Մի կերպ մխրճվեցինք Անահիտի օգնությամբ, մենակ հաստատ չէի կարա կանգնել։ Հեն կողմերը մի տեղը, իմ հետևի արջևի մեքենաները ոնց են դուզ գալու չգիտեմ։ Հետևինը տեղ ուներ, արջևինն էլ այս տաքսին, որ գնա։ Հա։ Ինչ մեզ հրոմում սենց։ Հա։ Դա անդաղ բրդում էր հետևի մեքենային, մի քիչ առաջինին դուրս էր գալի։ Զարմանում ենք, չէ՞, ոնց էլ պարկով կան ընդեղ։ Դեռ շատ փոքր էին այդ մեքենաները։ Դե խելոք մարդիկ են, փոքր մեքենա։ Մեծամասնությա փոքր մեքենաներ էին։ Հա, դե քաղաքի մեջ երևի։ Դե երևի մի քանի մեքենա ունեն։ Իհարկե։ Պաստորը մենակ Վատիկանից երկու մեքենա մեծ դուրս եկավ ցերեկը։ Թե չէ բոլորը այդ փոքր-փոքր մեքենա։ Այս մեքենան օրինակ, չէ, երկու հատ հռոմեական մեքենայի տեղ զբաղացնում հաստատ։ Դե մեր հայրը սիրում են ասենց մեծ։ Դե որտեվ ճանապարհները վատն են։ Հետո մի անգամ հանդիպեցի ինֆորմացիա, չիմացա ինչ եղավ դա։ Ուզում էին Փարիզում քաղաքի կենտրոնում ջիպերը արգել են։ Էս ինչ ան այդ, հա, ուղակի մեկը գնել է, հա, ոնց էր թե։ Դաժե Ալիսան ասեց ով ա գնե, բայց չեմ հիշում։ Այն ներսն էլ հիշում ես, մենք մի անգամ մտանք, մեծ կծակառույց էր։ Դա էլ էր իրան։ Էս բակի ներսը։ Չէ, չեմ հիշում։ Լավ, գնանք հլը մեր գործը ավարտենք, հա։ Շամյան դպրոցի մոտ։ Էն ինչ էր, ընդեղ մի բան էր թռնում, հլը մի րոպե։ Աղունիկներ էին, ուղղակի գետնի մոտից, որ թռավ, այնքան մեծ թվաց ինձ։ Հասանք Խաչմերուկ, Մաշտոց պողոտա։ Են կողմից եկանք Թումանյան փողոցը, Մաշտոց փողոցան։ Բայց աղունիկները դե ոչ գործ ունեին։ Աղունիկները որտեղ ուզենան, կարան գործ ունենան, անայդ։ Հիչ հավատալուս չի գալի, որ մի շաբաթ հետո ձունա երկու օր գալու։ Հետո է ասեք ես։ Գիդրոմեծ սլուժբա, հայերեն չգիտեմ հայերեն։ Քանի անգամ ենք ստուգել։ Եվ ճիշտ է դուրս եկել։ Հա, ու միշտ ճիշտ է դուրս եկել։
Չէ, միշտ չի ճիշտ դուս եկել։ Հայքին սխալներ էլ ա եղել։ Հա, այս շատ են իսկապես։ Երևանցիները։ Դե որովհետև տակ եղանակ ա, երևի դրա համար էլի։ Հա։ Ուրախ, ուրախ գնում են։ Ուրախացել են եղանակից։ Շաման դպրոց արդեն սա չէ աշխատում են դպրոցները լրիվ անխտիր լավ էր եղա հա մաման իրան նկարում էր այո սախ կողմերից նկարում էին հա պաստորը ներեխուն Ես կակտուսի շենքը աչքիս էլ են ներկել անա այդ վերանորոգել ոնց որ, չէ՞։ Չասեմ։ Գույսում է։ Այս էլ ապրում է տատիկս էլի։ Կակտուսի տերերն են արել։ Կարո՞ղ է։ Որ պատուաններ գիտես։ Չէ։ Ես չեմ եղել, երբ որ իրանք էստեղ ապրում են։ Մի խոսքով այդ դեղին մասում էր, հա, ապրում։ Իմանանք էլի մի բուր հայ ենք։ Երրորդ կամ չորրորդ հարկ տենց իրանց պատմածով։ Հա։ Անտեղ էլի երաշտություն են միացրի, անեիդ։ Բայց բուտկան չեն փակել էս մեկը։ Հա, չէ, այդ պրիցեպներն են փակել, դա պրիցեպ չի։ Այստեղ ի՞նչ է, տատիկդ մենակ էր ապրում։ Չէ, մաման, մորակույրս ու պապիկս։ Հա, ասացիր տատիկս։ Ես եմ, հա, տենց ստացվեց։ Ինչ-որ կասկածների մեջ ընկա։ Այս բուտկան, հա, սրանք չեն փագի, անայդ։ Այն ակերի վրա, որ կա, նրանք են փագի։ Կանանչի։ Ստեղ սենց շենքեր։ Չէ, ես մեր Ռուսանա Արուշավանը։ Արմեն, հիշում ես, հա, այստեղ էր ապրում, առաջի հարկում ես։ Ստեղ, առաջի հարկում էր ապրում։ Հա, առաջի հարկում էր ապրում։ Ես գիտեի, ես կողմերն ա, այստենց կոնկրետ։ Չէ, ես գիտեի։ Այ հա մեզ 1000 մի անդրուկը պետք է մտնեմ հա մեզ դեղատունը։ Ես մի քիչ ենք գնամ այդ բուտկայի երաշտությունից։ Մի կերպ միկրոֆոնը եսկում եք մոտ թեքեցի չլսվի։ Ես լավ խանութ է։ Ու ակի երկար ժամանակ է։ Ստեղ հիշում եք, հին երևանցի փողոցը, հա, հին երևանցի ա կոչվում, ես կարծում եի երևանցու, ես դալանից մտնում, գնում ա մինչև, ընդեղ ի՞նչ փողոցը որ դուրս ա գալի, Փարպեցի, պաստորեն, այս մեքենա խանգարում եմ, Պաստորեն այնտեղից ինչ որ խուճուճ մուճուճ գալիս է այն խուլ համրերի կուլտուրայի տան մոտից ու դուրս է գալիս այդտեղ Այս սրանք տխուր են ամենաթողության տարիներին առաջացած հույսով եմ Հիմա էլ տեն շիլն է, չգիտեմ։ Այսինքն կենտրոնում էլ տեղ էլ չմնաց ծակրտելու, առաջ գալու։
1001-ից շուտ դուրս եկավ Անայդեն, բայց այս դեղատանը ըստ երևույթին հերթ է, երկար մնաց. Մաշտոց պողոտա դեպի Թումանյան. Անկապա չէ, ով ինչ ծուցանակ ասես չի կպցրը, տարբեր գույների, տարբեր ինչ-որ. Անայդա եղբորը մի քանի անգամ ասել եմ, որ այդ քաղաքապետարան դիմեն ինչ-որ դիզայներական շեֆության նման մի բան վերցնեն քաղաքի վրա, այդ ծուցանակները բանը մի քիչ ըստունն էլ վաճառվում է. Վերջապես, ես ինչ էր? Շատ երկար տևեց, չէ? Հերթեր? Չէ, չէր կարա գտնել. Նայում էր, ընդեղ շատ մեծ էր տեսականին, իսկ ինձ կոնկրետ էր պետք էլ. Գտավ վերջը? Գտավ վերջը. Դե վերջը լավ լինի. Հիմա ինչ, այն Նարեկը պտի գնանք։ Ուզի գնալ, հա, ես արդեն տխրում եմ։ Հա, մի հատ անսպասելի պրոբլեմ էր։ Շուկա փոխելը, դե հայերը դմբլո ազգ չեն, այդ շուկայի մատակարարումը բավականին լավ է, ողջ են։ Բայց ես հիմա թուրքական լվացքի պարաշոկները, որ չեն բերում էլ։ Այդը արիել է, էլի, Թուրքիայից են բերում։ Դե պետք է մի հատ բան գտնես փոխող։ Ես ոչ մի անգամ չեմ էլ նայել, այնտեղ ինչ ա գրած, պրինցիպի։ Դե մի հատ նայի, կարող է ընդհատությունը, թե ուղղակի այնտեղից են բերել միշտ։ Դե նայի, կարող է ռուսական բան ավելի լավը լինի։ Շատ դժվար է նորից սովորել ուրիշ կոշուն։ Դե խորուրդ բան հարցրա։ Ռուսական կա, գերմանական կա շատ, բայց Գոլդ խնձոր ուղի։ Ես մի քիչ կոնսերվատոր եմ այդ հարցում։ Գոլդ խնձորի ուղի Անայդ։ Գոլդ։ Այո։ Ա, գոլդեն։ Գոլդեն, հա, գոլդեն։ Գոլդեն։ Չէ, ես անծանոթ մարդկանցից ռիսկ չեմ անի, առնեմ, նույնիսկ գոլդ։ Դե գնանք այդ Նարեկը, հա, մի հատ դիմացի մայթնը, իջնենք մինչև Պուշկին, ընդեից փողոցը անցնենք։ Որ նա ստեղի ձերևում այդ խանութը։ Ներքևը։ Հա, ավելի ներքևը, ճիշտ է։ Հա, այս շենքի մեջ երևի երեք հատ էր, չէ, կարծեմ, գեղեցկությունը։ Այս մասը շատ է, հա, մինչև անկյուն կա, հետո Պուշկինի վրա դեպի աչել կա, ահագին։ Իսկ անհարմար պակետ է։ Մի խոսքով հենց ուզենակ գեղեցկանակ։ Ես ինչ։ Ես դեղ ես առել, թե նվեր։ Ինեմ առել։ Հա։ Ապտեկայից։ Է, կապի իրար բռնիչ կդառնա հենց ծայրերը։ Ես ա մի հատ էլ գեղեցկության սրա, ինչքան էր, մի 10 մետր անցանք երևի։ Եղավ, կապեցիր այդ պակետըդ։ Ահա։ Երևի տենց էլ նախատեսած է։ Ես զող խանութ է եղել, հա, տրվում է վարձով, կամ ապարիկ վաճառվում է, շենքի տակը ծակել են, հիմա էլ վաճառում են։ Ինչ էր են տղան գրել, բահե կարծում, չէ, հետ բոլոր գարաժները ապորինի սարքել են, հետո էլ արդեն ընենց
Գոմերով խոսում էին մեր տարածքը զբաղվացրել եք։ Դե գիտես, հիմա այդ մարդկանց բակն է մյուս կողմից, գալիս են սաղ փողոցից, լցվում են։ Բակ չէր մնացել Արմեն ընդեղ։ Դե հա։ Ես շենքում էլ մեր Ամալի Իվանովնաներ ապրում, Ռուզան Անուշավանով է անցանք։ Այո։ Այսօր կարող է մեր դասատուների հիշելու օրն է։ Ապրելու տեղերով ենք անցնում։ Դե հա, այն ժամանակ բոլորը պահանջվում էր այդ նույն ռայոնում ապրես, աշխատես այդ դպրոցին։ Հա, տենց էր։ Այդ ռայոնի դպրոցը, հա։ Երեխակը գիտեմ, որ տենց էր, բայց դասատուները չէի իմանում։ Բախի մեր Եկատերին Անտոնան որ դեից էր գալի հասնում։ Բայց Եկատերին Անտոնայի համար հատուկ քաղսովետ են գնացել ծնողները։ Հա։ Մնա, այո, այնքան լավ դասատու էր, որ պայքարեցի։ Այսինքն այդ սաղ օրենքները միջակ մասնագետների համար է, հա։ Լավ էր, ինչի վերաբերվում։ Հենց մեր դասարանի ծնողները պայքարեցին, ինքը մնաց մեր դպրոցում, բարձր դասարաններում։ Սկզբից ինքը վերցրեց, մեր դասարանը առաջի դասարանից։ Բայց սկզբից ոնց թողեցին, որ գա աշխատի Կոմիտասից։ Ես այդ դասարանում չեմ սովորել մինչև 5-րդ, հետո եմ, չէ՞ եկել։ Այո։ Ձերժինսկից։ Այո։ Այս նկարահանումների շնորհիվ Ահագին քո կենսագրությունը իմացա։ Ծանոթացա։ Դու։ Ես չգիտես, ստեղ լսում եմ, ընդեղ մոռանում եմ։ Հազիվ մի երկու հատ ոտանավոր եմ հիշում։ Էն ինչ լուրջ կծակառույցան, այդ էլ ընդեն այ։ Մենց էլ թեք արելա, որ շատ աչքի չընկնի էլ։ Դե անցնենք փողոցը։ Սա էլ երրորդ գեղեցկության սրահը է շենքի տակ։ Այո։ Հլը կարող անդեղ բաց թողեցինք։ Դասատուներից էինք խոսում։ Ճիշտ է, բաց թողեցինք, որտեվ այս տարբեր շենքեր էին։ Ճիշտ է, իրար մոտիկ էին, բայց տարբեր էին։ Ես հան արեքը։ Հա։ Դե գնա։ Այդ էի ուզում ասել, ես ուտ Արմեն ջան, մոտեցա, որ շատ շնորհակալ գործ եք կատարում, շատ կարևոր է, որ պետք է իմանան, սերունդ է մեծանում, էլ եմ ասում, շատ բաներ ինքս էլ լինելը քաղաքի տղա, շատ բաներ չգիտեի։ Նայում եմ ձեր հաղորդումները, մեկ էլ վայ ասում, ես թաղամաս է, վայ, ես այն շենքը, հետո շատ ընկերներ ունեմ, որ դրսից օրինակ որ նամակ են գրում, բան, այդ էլ կարոտած էլի, ինքան մարդիկ կան, կարոտել են, մեկ էլ սենց արա ասում են, ես մեր թաղն է, ես մեր բեսետկեն, ես մեր գարաժն է, ես մեր այս են փոս են հացի խանութն է, զարմանալի, բայց ափսոս էլի քաղաքը շատ դեմքը փոխվեց, չէ՞ ուզե այսպես տեսնել, ես վերջի մի քանի տարիները հատկապես ճարտարապետությունը այլանդակեցին ես քաղաք, այո մարդ, չի կարելի, ես հլը մի հատ նայեք ես ինչերա կատարում, ես սեյսմակայունության, սա սեյսմիկ օրինակ անվտանգության տեսակետից, սա ահավոր բան է, 5-6 բալի դեպքում աստված մի արած է, չէ որ ես շենքերը նախատեսված չեն այսպեսի կառույցների համար, բետոն, մի մետր տեղ եմ տեսնում, բետոն լցնենք, արա լավ է, քել է, մի քիչ։ Դե օրենք չկա, բան չկա, սա խովա։ Դե արժե համակարգը, բայց դե լավ, ասենք, ընդունենք այդ բանը, մահակը չկա ձեր գլխին, բայց մարդ որ մի բան անում, հա։ Այդ էլ է, չէ՞, զարմանալի, անպայման այդ մահակը լինի, չես հասկանում։ Ուրեմն այս պատերազմի սկսվելու հաջորդ օրն էր, սեպտեմբերի 28-ին մենք գնացինք, ուրեմն այդ օրը
Ես զինված, հակնված, բան, դուրս եմ գալիս, տեսնեմ Բաքու մեքենան կանգնեցած, ցեխ են լցնում քարեն, շարում ազնվությամբ եմ ասում։ Ասում տղերք, ես ինչ եք անում, կռիվա սկսվել։ Դա ասում է գազը չի աշխատում, քաղաքապետարանը չի աշխատում, քաղաքինը չկա։ Մի մետր տեղ, այնից մի հատ երկու հարկ սիրուն բան սարքեցին, այդ մի մետր տեղ էլի։ Ինչև դուք գնացիք պատերազմ եկաք։ Մենք գնացինք, եկանք, այնտեղից զանգ եմ տալիս, հա, կնոջս ասում է, քանի քարեն, բարձացի, եկա տեսնեմ արդեն, բան, դրած է ակուրատ։ Հայքես Երևանյան պատմությունը։ Դե չի կարելի, հիմա մի ինչ-որ մի հատված այնտեղ ասենք, նայեք, երրաբլուրը հլի, չեմ ուզում մեկը մեկի հետ կապեմ, էլի, տարբեր բաներ ենք խոսում հիմա, բայց մի խնդիր, որ մարդիկ շնորհակալից են ակրջեմ, խոսենք։ Նայեք, հա, լսում եմ։ Հիմա ուրեմն հայելում եմ, ընդհատեցին, ոչինչ, ես մտքերս կշարունակեմ։ Հիմա նայեք, որպես մարդ էլի, ուղղակի քայլում եմ, չէ՞, նայում այս կողմը, մեկ-մեկ կնոջս ասում, հլը նայ էլի, այս հերթական այլանդակեցին, այս էլ քանդեցին, այս էլ, այ մարդ, պետք չի, որ ինչ որ մեկը քեզ մահակով կանգնի գլխիդ։ Խոսում ենք Շվեյցարիայից, խոսում են օրինակներ են վերում, 2000-ը մի հատ թատրոն ենք ունեցել, այնպես մի հատ բաներ են, օրինակներ են վերում, էլի, չգիտեմ։ Այո։ Հիմա եկեք այդ ամեն ինչը դնենք կող, հասկանանք այս վերջի 30 տարին ինչ արեցինք մեր քաղաքի հետ, ինչ ենք անում։ Ինչքան վատបាន կար արեցին։ Հիմա նոր քայլում են, ուրեմն այս այնտեղից այնտեղ ավտոմեքենան, մի քանի ավտո բարձր երաշտություն են, հայկական լավ քեֆ, տաշի տուշի էլի։ Արա ասում ես տղերքին օրական քանի դիակ են գտնում, վերում տանում են հուղարկավորելու երրաբլուր էլի։ Այս սուքը հլը չի անցել։ Դուք ո՞նց եք չեք ամաչում այդ ցայնը բարձրացրած, ո՞նց կարելի է շատ բարձր տենց երթև եկել։ Դիտողություն եք անում, շատ ճիշտ։ Այսպես բաներ ես տեսնում, այսպես բաներ ես տեսնում, ասում ես դե լավ, մի բանը չնկատեմ, այն մի բանը չնկատեմ, բայց չի լինում չնկատել, չի լինում։ Բայց ես ասեմ, սա է Արմեն ջան, ես թեթև ներկայացնեմ, Արամը պատերազմից մասնակցել է, եկել է, ուղղակի ինքը խնդրեց գործի առումով, չեմ կարող իրան ցավոք չշտամ։ Արամ ջան, ինձ շատ դուր է գալի, որ դուք բոլորովին չորացած, ջղայնացած չեք, էլի շատ հանգիստ եք խոսում այդ ամենի մասին, ամեն ինչը նկատում եք շատ ճիշտ, բայց միևնույն չարացած չեք, էլի։ Չէ, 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 չարացած չեմ։ Բայց այդ ամեն մարդու չի տրված չի տենց։ Ուղղակի ես շատ ուզում եմ, որ մենք ինքներս սկսենք մեզանից, այն մյուսը, մյուսը։ Լավ, ուզում ես լավ բան տեսնես, էլի։ Իհարկե։ Լավ բան տեսնես, ասենք այդ բարի նախանձով նայում ես, որ իտալիաները, եվրոպաները մարդիկ առաջ են գնում, բաներ կա, մտածում ես, լավ, ինչի մենք շատ հարցերում հետ ենք մնում, էլի։ Արմեն ջան, սա է խնդիրը, որ ափսոս չեմ կարած, ես ճիշտամ, շատ հաճելի անձնավորություն։ Ձեզ շատ շնորհակալություն։ Հավատացեք, տրամադրությունը շատ բարձրացավ ձեզ հանդիպելիս։ Ապրեք, ես միշտ հետևում եմ, հավատացեք, ես տանը հերոստացից չունեմ, բայց հատուկ մենակ մտնում եմ մի քանի բաներ կա, որ նայում եմ, այդ թվում առաջին ազնվությամբ ձեր հաղորդաշարն է, էլի։ Հետո շատ կարևոր է նաև այդ կիրթ խոսքը։ Ինչ է։ Կիրթ խոսքը շատ կարևոր է, եւ ռուսերեն, եւ հա, որտեւ այս քաղաքային ժարգոնը շատ է մտել։ Հա։ Շատ մի տեսակ հայերենը շատ են աղավաղել, էլի, բայց եթե օրինակ ձեր հաղորդումները նաև ինչի՞ չէ շատ կարևոր է, խոսքի մատուցման ձևը շատ կարևոր է սովորեցնող։ Չէ, ասում եմ, այդքան լավ ենք, բայց չէ, հաստատ օրինակ տղաս ուրիշ բան։ Ապրեք, շատ շնորհակալություն։ Դեզ լավ, շնորհակալություն շատ։ Տեսնես ես։ Շատ հաճելի երիտասարդեր, ափսոս եկար Անահիտ ջան։ Ափսոս գործի առումով ասեց ինձ, մի խոսքով բացատրեց, այնտեղ լուրջ բաներ կար։ Քանի որ ինքը զինվորական է, էլի։ Ես չեմ լսել ձեր խոսակցությունը, որ ընդհանրեմ ես հաճելի երթևոր։ Տանը կլսես։ Հասկանում ես, որ խոսում է, նոր, գիտես ինչ էի մտածում, որ շատ հասարակ ու ճիշտ բաներ ասում, ու երևի քաղաքում չկա մարդ, որը այդ հասարակ բաները չգիտի։ Իմանալը սաղել գիտեն, հաստատ սաղել իր հետ կհամաձայնվեն,
Բայց պարզվում է իմանալուց ու իրականացնելուց մեծ ճանապարհ է, էլի։ Դե լավ, վերցանանք։ Հարցակում ինչը։ Ինչը, ասենք այդ նույն հեսը հայեն նաստրոյկեն, թեկուս։ Լավ, հիմա չեմ սախպատնելու Արամ, ետ ինչ էինք խոսում, կնայես։ Այսենց ընտանիքը… Երևի աղջիկ տղա են տարբեր գույների հագուստներով։ Տերը հաստատ տղա էր, իրանց չեմ իմանում։ Դե մոտավորապես… Ընդեղ էստեղ սախ բոլորը միասին անցնում են։ Հա, ստեղը սկսեցինք, ստեղ էլ ավարտենք։ Ես Խաչմերուկում ես միշտ Դավիթի հետ էի հանդիպում, Մարգարյան Արմենի, դու էլ էիր չէ՞ստեղ հանդիպում։ Ես իմ ընկերուհու մոտիկ ապրում։ Չնայած մենք երկուսս էլ իրար մոտիկ էինք ապրում, բայց ինչի ենք էստեղ հանդիպում, չեմ հասկանում։ Դե տարբեր տեղերից էիք գալի երևի։ Մամաս այդպես էլ չտեսավ, ոնց աշխուժացավ իրանց փողոցը։ Իրանց փողոցը որն է։ Դե էս Պրոսպեկտը։ Խի են վախել էր։ Նախանձում էր Աբովյան փողոցին, ասում երբ կլինի մեր մոդել ես քան ժողովուրդ լինի, հլա դես ինչքան շատ են։ Դե գոնե քեզ կարացավ ուղարկի Աբովյան փողոց։ Ուղարկի, լավ ասեցի։ Մի խոսքով երազանքները իրականանում են։ Անկախ մարդուց, այդպես ստացվեց։ Հիշով ելնենք այսօրվա մեր հանդիպած մերոնցից Արամի բոլոր երազանքներն էլ իրականանան։ Թումանյան փողոց, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Նախկին երևանցիներ, չէ, վայ, սալ ասեցի, նախկին երևանցի տենց խոսք չկա։ Երևանցիներ։ Երևանցիներ և երևան սիրողներ։